Քիչ առաջ ԵԽԽՎ-ը օրակարգում հաստատվեց հայ գերիների պատանդ պահվող այլ անձանց եւ ներքին տեղահանվածների հարցը օրակարգում ընդգրկելու թեման, թեև ադրբեջանական պատվիրակության ղեկավարը հանդես եկավ ելույթով, փորձում էր համոզել, որ դա հակասում է չակերտավոր խաղաղության վերաբերյալ իրենց ջանքերին, բայց այն հաստատվեց եւ ներգրավեց օրակարգում, թեման կքննարկվի վաղը, օրվա երկրորդ կեսին, եւ մեզ համար կարեւոր է նաեւ, որ մեր եվրոպացի գործընկերները այդ թեմաներով ելույթներ ունենան եւ շեշտեն կարեւորությունը, եւ որ դա բացառապես հումանիտար խնդիր է եւ չի կարող քաղաքականացվել։